Հակոբ Հակոբյան եւ Արմեն Հովհաննիսյան։ Այո։ Կամ մի աղջիկ անչապարի, ում սիրում եմ երևի, աղջուկներով ինձ այրում է, ինչպես սող է արևի, ամեն օր նույն ճանապարին հանդիպում ենք ու էլի, ինձ նայում ու ամաչում է, ճանաչում է երևի, դե ասա ով է, ով է, ով է, ով է սրտի դաժանի, իմացի ծով է, ծով է, ծով է սերս կեզ ու կտանի, տանի, տանի, տանի աշխարի տերը դարձնի, ու մեզ ոչ ինչ երբեք չի բաժանի, դե ասա ով է, ով է, ով է, ով է սրտի դաժանի, իմացի ծով է, ծով է, ծով է սերս կեզ ու կտանի, տանի, տանի, տանի աշխարի տերը դարձնի, ու մեզ ոչ ինչ երբեք չի բաժանի, Ժերմության համար, Հակոբ Հակոբյան եւ Արմեն Հովհաննիսյան։ Մերսի։